Երի բայց խոսում պաստառներով, ինչպես նաև մեր խորհրդանշական քայլով, փոխանցեցինք սահմանադրական դատարանին, մեր երկրի բարձր դատարանին, մեր ակնկալիքը անաչառության ու արդարադատության։ Մենք կապեցինք մեր աչքերը, ինչպես կապված են նաև արդարադատության աստվածուհու, Ֆեմիդայի աչքերը։ Եվ մի ձեռքին առանց աչքերը բացելու նրա արդարադատության կշերտներն իրենց նշաններով։ Եվ այսօր մենք այս կերպ ևս ակնկալում ենք, որ սահմանադրական դատարանը Սահմանական դատարանի ձեռքում գտնվող արդարադատության կշերտների նշանները ևս հավասարապես են կանգնելու առանց որևէ խտրական մոտեցման։ Քանի որ անաչառությամբ միայն և արդարադատությամբ իսկապես սահմանադրական դատարանը մեր պայքարի ուղին կարող է, այսպես ասած, կարճացնել և խնդրին, հանրային այս հնչողություն ստացած խնդրին լուծում տալ իշխան Հայաստանի քաղաքացու։ Այլապես, եթե արդարադատությունը այս երկրում չկայացավ, խնդրի լուծումը և ուղին երկարելու է ու կարող է բերել նաև հանրային ընդվզումների։ Այսքանով խորհրդանշական ակցիան այս պահին ավարտում ենք, բոլորդ կարող եք արձակել ձեր աչքերը արդեն, բոլորին շատ շնորհակալություն, ակնկալում ենք արդարադատություն մեր երկրի բարձր դատարանից։